Opa, machen wir noch einen. Komm, komm. İçeri asın. Sağ veli divandan ustanın. Asın ne içeri asın ne? Hangistasi? Of çem karım çem karım. Anam sağ veli askanım ve şim erel. Et artın lava. Kıspani imz inki kıspani askanım ez? Hima sez telet inki zez voş bir ban çi gara ani. Ha inki kaga u nor kıspani. Anam hangistasi amın iş verçat atsa. Sağ veli normal açı ma hatıl asın hem. Yav khoskur. Khoskur bunuz melak çez togi yav khoskur. Ոսան մար ես կեզ երբեք մնակ չեմ թողնի։ Գիտեմ որ դժվար արում, ստրեսա, բոս դուրս կգաս է դրա մեջից։ Հիմա ավակիք ես բամբուտի ասեմ։ Արամ Մարյամը կորելա։ Ինչ? Մաման ասես Մարյամը տանը չի։ Ոնց? Արամ! Արիլ է։ Հիմա պատկերացրեք, ծմեր պապին եկել է ու ձեր բոլոր ցանկությունները կատարելու է։ Ferrari եմ ուզում։ Ունեք մենյու, բերեք։ Անուլը նկատի ունի իսկական մեքենա։ Դե դրա համար շատ պետք է լավ աշխատեք։ Հիմա կարամ ձեզ Ferrari բանդաժը նվերտամ։ Մենյուից ձեզ ինչ եք ուզում։ Ինչ ուզեն դվայնույթ կբերես, հանկարծ չմտածեն կձիպեմ։ Մինչև դասարան մտնելը լավ, բայց դասարանից դուրս գալուց հետո ես նմանվում եմ դատարկ տարածությանը, որովհետև երբ մտնում եմ դասարան, այդտեղ գործում է էլեկտրական լիցքերի պահպանման օրենքը։ Հա, չգիտեք դա որն է, ասեմ, երբ փակ համակարգում բոլոր մասնիկների լիցքերի հանրահաշվական գումարը անփոփոխ է մնում։ Ինչպես դասարանում, դու մտում ես դասարան, խոսում ես, ասում ես, բացատրում ես, բայց այդ ամեն ինչը անտեղի, ընդհանուր առմամբ գիտելիքների ընդհանուր հանրահաշվական գումարը հավասար է 0-ի, դիցուք Q1 գումարած Q2 գումարած Qn հավասար է կոնստանտներից, սա է բանաձևը։ Բարև, բարև, իսկ ինչպես է քո տրամադրվածությունը դասերի հանդեպ։ Անկեղծ ասած, ես տրամադրված չեմ։ Այ, հարգում եմ ժամանակակից երիտասարդներին։ Այո, շատ պրակտիկ են մտածում։ Սովորում են թող սովորեն, չեն սովորում թող չսովորեն, ամեն ինչին թեթև են նայում։ Իսկ այ կոմունիստական դաստիարակություն և կրթություն ստացած մարդիկ, որոնց թվում նաև ես եմ դասվում, համակերպել չեն կարող։ Օրինակ, եթե ես հանկարծ մտնեմ դասարան և աշակերտին հարցնեմ Նյուտոնի օրենքները և նա չիմանա, խնդրում եմ չծիծաղեք, բայց ես կարող ինքնասպան լինեմ։
Ինչ եք ծառում։ Զանգի ժամն է, ինչու զանգի չես տալիս։ Դեռ 2 րոպե կա։ Ոչինչ, դու զանգը տուր, միջև հավաքվեն դասարանը, ուղիղ ժամը 9-ը կլինի։ Ինձ հիմա մի հարց է հետաքրքրում։ Տիկին Շեկոյանը ֆիզիկայից իր ժամանակին ինչ գնահատական է ստացել։ Ինչու՞։ Դե եթե մարդը մինչև հիմա չի սովորել ներս մտնելուց բարևել, ինչ կարծիք ես, ջերմոդինամիկայի առաջին օրենքը կիմանա։ Բայց ինչի՞ ծիծաղում։ Ինչու՞ Տիկին Շեկոյան ծիծաղել նարկելվում է։ Ոչ, եթե ուրախանալու պատճառ կա, ասեք մենք էլ ուրախանանք։ Բայց նրանից հետո ինչ երեկ կատարվեց մեր դպրոցում, իդեպ ձեր դասարանում, կարծում եմ, որ ավելի շատ մտահոգվելու պատճառ ունենք։ Եթե Մարինեի դեպքը նկատի ունեք, փառք Աստծո, Մարինան շատ լավ է։ Իսկ դու գիտես, որ երեկ ոստիկանությունից մարդ է եկել և քրեական գործեր հարուցվել։ Ճիշտն ասած չգիտեի, բայց դա բնական է, վերջի վերջը ինքնասպանության փորձ է կատարվել։ Եվ դու այսքան հանգիստ ասում ես դա բնական է։ Տիկին Շեկոյան, եթե բնական է, ասեմ բնական չէ։ Շատ հետաքրքիր է, եթե ես չլինեի այս դպրոցի տնօրենը, ինչի կվերաց մեր դպրոցը։ Ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ այն, սիրելիս, որ ամուսինս երեք զանգահարել է և կարճել այդ գործը։ Եվ գիտես ինչու համար։ Որպեսզի չքաշքշեն ոչ քեզ, ոչ աշակերտներին, ոչ մյուս ուսուցիչներին։ Շատ իզուր, Տիկին Շեկոյան, օրենքը չի արգելում համբուրվել, սիրել, զգացմունքներ ունենալ, ու այստեղ ոչ ոք մեղավոր չէր, բացի… Կներեք, ես դաս ունեմ ձեր թույլ տվությամբ։ Բացի քեզանից, իդեպ ես քո հարցը դեռ կքննարկեմ ժողովին։ Շատ բան չեմ ուզում, որ գրեք։ Գրում եք, երբ են կթունել քրիստոնեությունը, որ թագավորի օրոք, ինչ տեղի ունեցավ և ինչ էր տեղի ունենում Հայաստանում մինչև քրիստոնեության ընդունումը։ Կարճ ու կոնկրետ ձևակերպ։ With you, there's an ocean between us, just like me, deep and blue. And I, Lily, just gone on, please. Lucy, sorry, I want to ask you to check off. Իզոր չթողեցի, որ ինձ զանգի իմանա ինչ ա եղել։ Իզոր չթողեցի, որ զանգի։ Եթե ուզենար կար, հաստատ կգար։ Լանգը ստացի համի աղել, նեղվել։ Ասեց կգամ, չէ ասեց։ Լսույթի Արան ասեց, ոչ թե Բևոնին։ Արան ու քոտ խոսալի, թե թե Բևոնին ասել, Բևոնին չի համաձայն չէր։ Աղջիկներ ինչ է պատում։ Կներեք ընկերկալություն։ Լևոն, բալես։ Համա։ Դպրոց չես գնում։ Չեք, սպասեմ Արամը արթնանա, միասին կգնանք Մարիամին փնտրելու։ Լևոն ջան, Արամը դեռ 2 ժամ կքնի, քո աչքի առաջ բժիշկը հանգստացնող սրսկեց։ Մարիամը տեսնես ուրա։ Այդ բանը ես էլ չգիտեմ, բալես։